մի բան, ինչպես կարելի արժանապատիվ ապրել եւ հայ տղամարդու գյուղում ծնված, գյուղում մեծացած հայ տղամարդու կերպարը։ Իմիջիալոց, որի կարիքը այսպես շատ ունենք։ Եվ երկրորդը, ինչքանով որ ես տեղյակ եմ, չասեմ հիմա փաստաբանները դեռ բան չեն հայտարարել, բայց ինչքանով որ ես տեղյակ եմ, հերթական շինծու ոչ իր հետ կապ ունեցող գործ է, այսինքն 3-րդ, 4-րդ, 5-րդ կապով գտել են իրենց կարծիքով ինչ-որ բան, որը կարող է կպնել Սամվել Կարապետյանը։ Նկատի ունեք դրվագը, որը ավելացվել, այսինքն փոփոխված մեղադրել։ Այո։ Եվ ներողություն եմ խնդրում, եւ այստեղ մի շատ կարևոր հանգամանք, ես ուզում եմ, որպեսզի մեր բոլոր հայրենակիցները, ովքեր լսում են, ուշադրություն դարձնեն մի բանի վրա։ Սամվել Կարապետյանը, մի անգամ ասել եմ, կրկնում եմ, երևի թե այդպիսի հաշվարկ գոյություն չունի, ինչքան բարեգործություն է արել, բայց այս պահին էլ դեռ իր կարծիքը չի փոխել, որ բարեգործությունները չպետք է բարձրաձայնվեն։ Այսինքն ստացվում է իրենց խելքով, իրենց կարճ խելքով, որ Սամվել Կարապետյանը պատրաստ է շատ մեծ բարեգործությունների, բայց այստեղ ինչ որ փողերի լվացումով զբաղվում, մի քիչ ծիծաղելի է, չի կարելի, այսինքն բաներ կա, որոնք որ լսելն է անգամ զզվելի։ Պարոն Ղազինյան, այնքան անհիմնավոր են եղել, պարոն Ղազինյան, այն նախկին մեղադրանքները, որ նորեն են, փորձում գտնել, որպեսզի գոնե դատարանին ինչ-որ մի թղթով համոզեն։ Տեսեք, իմ կարծիքով առաջին հոդվածը, որ դրվել է այդ սահմանադրական կարգի տապալման կոչը, միջին ծանրության արարք է։ Այսինքն այդ արարքով ընդհանուր նորմալ դատարանի պարագայում կալանք չի։ Նու կալանք կարելի է տալ, բայց չեն անում։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ, որ մեկ անգամ տվեցին, երկրորդ անգամ այստեղ դատարանը որոշեց, որ այդ փողերի լվացումով գործը հիմնավոր կասկածով, որը ընդհանրում այո, որ չի կարող, երկրորդ անգամ տվեցին նույնով, երրորդ անգամ երկարացնել կալանքի ժամկետը սահմանադրական կոչով, հիմա դուք պատկերացնեք, այս ինչքան մարդ կա կանգնած։ Բոլորը գոռում են, այո, ես էլ եմ միշտ ասել, հիմա կրկնում եմ, մենք մեր ձևով մասնակցելու ենք այդ ամեն ինչին, այսինքն ցիտում եմ Սամվել Կարապետյանը։ Չեք վախենում կալանավորվել։ Ճիշտն ասած, ընդհանրապես վախ չունենալն էլ ոնց որ ասում, հիմարության նշան է, բայց այս պարագայում չեմ վախենում, ինչի համար, որովհետև երբ որ մարդու խիղճը մաքուր է, երբ որ մարդը իր պետության կամ իր իր հավատքի նկատմամբ կատարվող ոտնձգություններին դեմ է կանգնում, կարծում եմ նորմալ մարդը։ Որ Ռոմանոս Պետրոսյանը պարբերաբար փոքր այսպես հաշվետվությունների տեսքով ներկայացնում է հեծում իրական այսպես իր ասելով իրական օբյեկտիվ վիճակը, ձեր դիտարկումները նախ այդ գրառումներին, բացահայտումներին եւ այլն, եւ հաջորդիվ նաեւ արբիտրաժի որոշման հետ կապված, որն այդպես էլ չկիրարկվեց Հայաստանի Հանրապետությունում, տարբեր այսպես պնդումներ, բարձաբանումներ եղան պաշտոնական, բայց մենք տեսանք, որ այս հարցում Հայաստանի Հանրապետությունը դարձյալ խնդիրներ ունի, ԶՊՄԿ-ի վերջին օրինակը Walmart ընկերության հայցադիմում է ներկայացվել պահանջը 1.5 միլիարդ դոլար։ Խնդրեմ սրա համատեքստում անդրադառնանք նաև հեծի դրվագ։ Եթե հիշում եք, 1.5 ամիս առաջ ես առաջարկեցի, որպեսզի կազմակերպի բանավեճ քննարկում անունը թող իրենք դնեն հմեկով ուղիղ եթերով։ Ես, հանձնաժողովի նախագահ Մեսրոպը եւ կառավարիչը։ Եկեք ֆիքսենք, որ ամիսուկես է որևէ լուրջ չկա, ես այդ էջ ուզում եմ փակեմ, ուղղակի ֆիքսելով, որ վախեցան, չեկան, որովհետև երբ որ բաց ես թողում, իրենց թվում է, թե դե բաց է, մի օր կհամաձայնենք, մի օր չենք կարող, ֆիքսում ենք, որ վախեցան, փակում ենք։ Երկրորդը, եթե մարդ բան է ունենում ասելու, իր էջով չի նստում գրում, երկրորդ կարծիքը չլսելով, չգիտեմ, գիտեք, տարիներ շարունակ մենք պայքարել ենք նման երևույթների դեմ։ Հիմա արդեն 3 ամիս է իրենք են կառավարում։ Եվ այսօր բերում ասում են, գիտեք ինչ, ստեղ սենց ա եղել, դեռ նենց ա եղել։ Նորից կրկնում եմ, յուրաքանչյուր իրենց գտած, այսպես արատավոր երևույթ, որի դեռ մենք տարիներով պայքարել ենք եւ հաջողության ենք հասել հաշվի առնելով այսօր հեծի վիճակը, եթե իրենք մաքուր լինեին, իրենք կներգրավեին սեփականատիրոջ ներկայացուցիչներին։ Առաջի օրը այն չեկած արդեն ես ձև չունեի աշխատելու, ապօրին հրամանով ազատեցին։ Լավ, եթե մենք այդքան մեղավոր ենք, ինչի՞ չեք ուզում մեր հետ քննարկեք, նույն հմեկի տաղավարում
ապացուցեք իմ կատարած այսպես ասած հանցանքները, սխալները։ Հիմա այդ վախը արդեն բնորոշում է, որ իրենք բան չունեն։ Պարոն Ղազինյան, վիճակի մասն էլ շարունակեց նաև տեսակ արբիտրաժների հետ կապված այս դիտարկումները արեցի։ Հայաստանի ներդրումային վիճակը ինչպես է այսօր գնահատում, որպես ժամանակին ամենամեծ այսպես մասնավոր ընկերության ներկայացուցիչ եւ ինչպես է գնահատում այս մոտեցումը, այս արբիտրաժային այս գործերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության մոտեցումը։ Եթե իշխանությունը սիրի իր երկիրը եւ իրեն խիստ ժամանակավոր չհամարի, յուրաքանչյուր իշխանություն է ժամանակավոր, բայց պետք է քո երկիրը սիրես եւ չանես այնպիսի քայլեր, որի արդյունքում կտուժի քո երկիրը։ Հիմա այս պարագայում, ինչպես բազմիցս նշել եմ, իրենց արդարության նախարարը մի անգամ չկարողանալով չկրկնել իրենց ղեկավարի ասածը, որ պետականացվելու, այդպիսի հացկացություն ուղղակի չկա, ասաց, որ գերակա շահով է լինելու եւ փոխհատուցում է տրվելու, այսինքն միջազգային կառույցների կողմից գնահատված ընկերության գումարը գումարած 15%, գերակա շահը դա է ընդհանրում։ Իսկ դա նշանակում է մի քանի 100 միլիոն դոլար պետք է վարկային պարտավորությունները վերցնեն պետական երաշխիքով եւ մի քանի 100 դոլար վճարեն Սամվել Կարապետյանին, այսինքն ստացվում է մի այսպես կմահաճույքի կամ վախի պատճառով պետությունը ընդհանրապես չեմ ուզում կոնկրետ թիվ ասեմ, որ չասեմ չգնահատած վիճակում թիվ ասում, բայց հավատացեք շատ մեծ թիվ է։ Ինչ վերաբերում է արբիտրաժին, այս քայլերով արդեն նվազել են միջազգային ներդրումները, ավելի են նվազել, որովհետև կրկնում եմ, չի կարող նորմալ գործարար, որը միջև իր ներդրում կատարել ուսումնասիրում է տվյալ երկրի օրենսդրությունը, ուսումնասիրում է տվյալ երկրի իշխանությունների պահվածքը, չի գալու այստեղ ներդրում անի, հավատացած եղեք, բացի մեր կողմից այսպես թշնամի համարված երկու երկրներից, որովհետև նրանք փորձելու են բերել գումարը դնեն ստեղ, գումարով ազդեցության լծակներ վերցնել։ Ոչ մեկ այլևս չի։ Զուգահեռ իրականությունում կարծես այս ներսի գործարարներին են փորձում ակտիվացնել էկոնոմիկայի նախարարն է հանդիպումներ կազմակերպում, ասում են նախընտրական ինչ-որ իրենց կշիռ ունեցող մարդկանց փորձում են ներգրավել։ Նրանց արդյոք այդ գործարարները այս ռիսկերը չեն տեսնում, ներսի գործարարների մասին է խոսքը։ Գիտեք, իմ շփումներն էլ քիչ չեն, շրջապատել Փարքաստու քիչ չի եւ ես ճանաչում եմ եւ աշխատել եմ եւ շարունակելու եմ աշխատել եւ մտերմություն անել Հայաստանի ամենախոշոր գործարարի պարոն Կարապետյանի հետ։ Հավատացած եղեք, այդ շոուները կազմակերպած 90 եւ ավելի տոկոսը ոչ իրենց կամքով են գալիս։ Ուղղակի պատկերացրեք իրավիճակ մարդու բիզնես, ինչ են անում։ Գալու դեպքում ծախեր են իրական մարդկանց պատճառ։ Ամստերդամի այսօրվա խոսքերը իշխանություն